ընդդիմությունը շահագրգռված չէ խաղաղությամբ, որովհետեւ ընդդիմությունը կոնֆլիկտը դրել է Հայաստանի Հանրապետության հիմքում։ Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը եւ իրենց կառավարման թիմերը Հայաստանի Հանրապետության պետականությունը ականապատել են կոնֆլիկտով։ Ականներ են դրել մեր պետության հիմքում, որ եթե հանկարծ Հայաստանի Հանրապետությունը մի քիչ աջ անի, մի քիչ ձախ անի, եթե ուզենա մի քիչ լինի ինքնուրույն, եթե ուզենա ինքնիշխան լինել, միանգամից այդ կոնֆլիկտը պայթելու էր եւ ամբողջությամբ ցրիվ էր տալու ու ջախջախելու էր մեր պետականությունը։ Սա է եղել այն հայեցակարգը, որը որ Հայաստանի Հանրապետության երեք նախագահները իրենց քաղաքականությամբ դրել են Հայաստանի Հանրապետության հիմքերում, Հայաստանի երրորդ հանրապետության հիմքերում։ Եվ ի սկզբանե ճարտարապետությունը այնպիսին է եղել, որ հնարավորություն չտրվի, որ Հայաստանը որպես պետություն լինի կենսունակ։ Դրա համար, երբ որ մենք հիմա խոսում ենք նաև եւ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր համաժողովում չորրորդ հանրապետության հռչակումը համարեց առաջիկա ռազմավարական անելիք, նաև ուղղակիորեն կապ ունի սրա հետ, բայց դուք արձագանքեք, ես կշարունակեմ։